Պարոն Մանուկյան, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Ավինյան, չեղավ։ Ես ձեզ գովում եմ, մանավանդ երեկվա ձեր լուքը, շատ սիրուն էիք նայվում Փաշինյանի ցիլոյով գալստուկով ու ձեր բոթասներով։ Պարոն Ավինյան, մի հատ հարց տամ ձեզ, էլի։ Տեսեք, 40 միլիոն դրամից ավել պլանավորում եք գումար ծախսել։ Այն ֆորմատը, որ նստում քաղաքացիների հարցերին պատասխանում եք, ընդունեք խնդրանք, չասեմ հորդոր, ասեք այս այդ շրջանակում քաղաքացիներին ինչ արդյունք եք ակնկալում դուք ստանաք, այսինքն դուք ծախսում եք քաղաքացու կողմից թանկ գույքահարկի գումարը ու ինչ որ մի ծառայություն եք, հանրային բարիք ուզում եք մատուցել քաղաքացիներին։ Դրա արդյունքը ինչ եք ուզում ստանալ։ Իսկ հիմա հարցս իմ, այդ ներկայացնելուց հետո կարող եք հիմա էլ կոնկրետ հարցը ձերն է, Տիգրան Ավինյան, եւ պարոն Ավինյան, ինչու է ձերը, նիստը վարողը դուք եք, փող ծախսողը դուք եք, համար մեկ պատասխանատուն ու մեղավորը կամ հերոսն էլ քաղաքի հետ կապված էլի դուք եք։ Հիմա ասեք, եթե տարվա վերջ ամփոփում ենք ու այդ արդյունքը չի լինում, դրա քաղաքական պատասխանատվություն կրողն ով էր, որ այդքան գումարը ծախսվեց, այս պարագայում մսխվեց, եթե արդյունավետ եղավ, եկող տարի ժամանակ շնորհակալություն կասեմ, եւ մենակ այդ պատասխանատվություն կրողը չէ, էդի բերողը, ներկայացնողը, գործիքավորը ոնց է պատժվելու։ Ոնց է պատժվելու, երբ որ այդ 100,000, 1 միլիոն դոլարից ավել փողը ծախսվելու է ու արդյունք չտա։ Պատասխանատվություն կրողն ով է լինելու եւ ինչ ձև է արտահայտվելու։ Հստակ ասեք, պատասխանատվություն կրողը ինչպես է պատասխանատվություն կրելու։ Եթե լավ եղավ, անձամբ խոստանում եմ, ես իմ կողմից պարգևատրում բերեմ տամ այդ մարդուն։ Վատ եղավ, վատ եղավ։ Դուք ասեք ոնց եք պատժում։ 1 միլիոն դոլարից ավել փող եք պլանավորում ծախսել։ Շնորհակալություն, պատասխանեք մի հատ։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Պարոն Մանուկյան, ես ոնց որ այսօր առիթ ունեցա անդրադառնամ, որ առնվազն ես չեմ ակնկալում, որ ավագանիները փորձելու են կառավարեն, ով իրենց հարցին պատասխանի։ Կարաք փորձեք, բայց անիմաստ է։ Պարոն Մանուկյան, ես իրականում բովանդակային երևի մենակ մի բան ասեմ, էլի, այդ որ ասում եք կբերեմ, կպարգևատրեմ, հանրային ծառայության մասին օրենք, բան, տենց բաներ կա այս երկրում, որ տենց կարգավորում է, էլի, ինչքանով կարող է մի պաշտոնյա մյուսից վարձատրություն ընդունի, պարգև ընդունի եւ այլ, եւ այլ, գոնե դրան ծանոթացեք, մնացածը հետո խոսանք, լավ։ Մերսի։ Բայց արդյունքի մասին խոսենք, էլի, պարոն Գրիգորյան, ինչ ենք ակնկալում։ Պարոն քաղաքապետ, ես ուղղակի իմ տպավորությունն էր, պարոն Մանուկյան դուրս է եկել, որովհետև առաջին հարցից դրանից եմ խոսում, եւս մեկ անգամ կրկնեմ։ Կոնկրետ 2026 թվականի համար, պարոն Մանուկյան, երկու պրոյեկտ է նախատեսվել, ընդհանուր fleet management, traffic management գլխագրերով։ Դետալային, եթե ամբողջ, չգիտեմ, տեխնիկական բնութագիրը, մանրամասն դետալները ես հիմա կարողանայի ներկայացնել, էլ էս կենտրոնը չէինք ստեղծի, մասնագետ ներգրավեինք, որտեղ հիմա որ ասեմ, ասելու եք աչքաչափով է, եւ այլ, եւ այլ։ Ընդհանուր անելիքը, քաղաքական խոստումը եւ պատասխանատվությունը, որի կրողն ենք մենք, որ հայտնի է, էլի, չգիտեմ, թե ասում եք մի հատ կոնկրետ ասեք, հայտնի է ով է կրողը, քաղաքական պատասխանատվության կրողը քաղաքապետն է, քաղաքապետի տեղակալներն են, քաղաքական պաշտոն զբաղեցնող անձինք են։ Նենց եք ասում, ինչ որ ինտրիգ կա, ոչ մեկ չգիտի դրա մասին, դա է։ Շնորհակալություն։ Արձագանք։ Չգիտեմ, Սուրեն Ավինյան ասեմ սրանից հետո, հարցս ուղիղ Պարոն Տիգրան Մանուկյան։ Ավինյանին էր հարցը։ Պարոն Մանուկյան, տեսեք, շոուն իհարկե ինչ որ մի չափով կարանք հանդուրժենք, բայց ուզում եմ հիշեցնել, պարոն Մանուկյան, ուզում եմ հիշեցնել ձեզ, որ նիստը վարողի իրավունքով, նախ մի հատ լռեք, լռեք, նիստը վարողի իրավունքով ես ստիպված կլինեմ, այս, տեսեք, հանդուրժում ենք, այս բանն էլ, սարքերի ձեր տեղադրումը, նիստի ընթացքում ձեր անընդհատ այդ, ռուսերեն շատ լավ բառ կա, բուբնից, այդ բուբնիցը հանդուրժում ենք նիստի ընթացքում։ Ամեն ինչը հանդուրժում ենք, բայց մի հատ չափ կա, պարոն Մանուկյան, որ կարող էլ չհանդուրժենք։ Նկատողություն ստանաք, խոսքից զրկվեք, դահլիճից դուրս հրավիրվեք։ Խնդրում եմ, մի ստիպեք էլի դա անել ձեզ հետ։ Շնորհակալ եմ։ Ելույթներ, արձագանքեցիք արդեն, ելույթների համար գրանցում։